Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, եթերում Քովադիս կամ ուր ես գնում հաղորդաշարն է։ Տաղավարում է հաղորդման հեղինակ Խաչատուր Աբովյանի անվան Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի քաղաքագիտության ամբիոնի վարիչ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանը։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Եվ այսպես եկեք խոսենք Հայաստանում նոր քաղաքական իրավիճակներում իշխանության առջև ծառացած խնդիրների մասին, որոնք են լինելու մարտահրավերները։ Հայրենիքի վերակառուցումը ամբողջապես եւ պետականության վերականգնում ամբողջականորեն, ուրեմն դա այդպես ծեբակերպենք, որովհետեւ երեք նախագահների իշխանության օրերին 90-ական թվականներից մինչեւ Թավշահեղափոխությունը ստեղության երրորդ հանրապետություն կոչվածը չունեցավ այն արդյունքը, ինչի ակնկալիք ուներ մեր ժողովուրդը, այսինքն մենք չունեցանք նորմալ, ուրեմն զարգացող, դինամիկ աճ գրանցող պետականություն եւ հայրենադարձություն։ Հիմա որպեսզի ես սխալ չթվամ, ասեմ հետեւյալը, որ բարեկեցիկ, չէ, կազմակերպված, արդարամիտ, արդարադատ եւ զարգացող երկրից արտագաղթ չի լինում, չէ՞, գաղթ չի լինում, եթե այս ցուցիչը կմնա, արտագաղթը կշարունակվի, մենք կարող ենք ասել, որ հիմնական իմաստով պետականություն չի կայանում, իսկ մեր համազգային խնդիրների մեջ նպատակ է, որ մեր հայրենիքը վերջապես ունենա հայրենադարձություն, սա որպես ընդհանուր սկզբունք, եւ այդ իմաստով ծեր ասածը, հիմա փորձենք ամփոփել, տեսնենք ինչ մարտահրավերների առաջ են կանգնած։ Ուրեմն սա դժվար հարց է, դժվարը, բայց ամբողջականության մեջ ես ասեցի, ես այդ ուրեմն վերականգնման վիճակը ժամանակին մի ամիս առաջ, այսպես եւ շարունակաբար հետո կրկնել եմ, որ մեր հայրենիքը պետք է առաջագործական Հայաստան դառնա։ Երկը սրա մեջ սրբազան կամ սակրալ իմաստ կա եւ վեհը կա, որովհետեւ այդ վերադարձը պիտի որ տեղի ունենա, բայց հիմա ինչպես դրան հասնել, պարզվում է, որ չափազանց դժվար խնդիր է։ Հիմա ինչպես կարող է դա տեղի ունենալ։ Մեզ համար վիճակը օբյեկտիվորեն որ դժվար է, որտեղ մենք ունենք անբարենպաստ աշխարհագրական միջավայր, Հայաստանի Հանրապետություն, գումարած Արցախի Հանրապետություն եւ գումարած Ջավախքի ազգային տարածք, տամ Ջավախքի երկրամաս, այս շրջանը եթե վերցնում ենք, տեսնում ենք մեր միջավայրի ազդեցությունը մեր վրա եւ պետականաշինության վրա։ Պարզ է, չէ՞, թուրքական, ադրբեջանական գործոնների ազդեցություն, Իրանի բարդ միջազգային իրադարձություն, որի շուրջ տեսեք անընդհատ կրքերը չեն բորբոքվում եւ ինքն էլ հակատարձնում է, այսինքն դա չէ ենթարկվող պետություն է, հանձնվող պետականություն չի, ուրիշին միացող պետականություն չի, օտարապեր աչքը գցած պետականություն եւ ժողովուրդ չի, ինչպես մեզ մոտ հաճախ եղել է, չէ՞, ուրեմն գումարած դրան նաեւ Վրաստանի շատ անգամ անկայուն, շատ անգամ նաեւ Հայաստանի կիսաշրջափակման վիճակից օգուտներ ստանալու քաղաքական, տնտեսական, ֆինանսական, ուրեմն ձգտում է, այս բոլորը ստեղծում են պրոբլեմ արտաքին իմաստով, չէ՞, նաև մեր գլխավոր կամ հիմնական դաշնակցի տվայտանքները, որի գործողություններ երբեմն շատ դժվար է դաշնակցային համարել, եւ այլն, էլի, որոնց մասին հիմա մենք կխոսենք, ուրեմն սա ստեղծում է պետականության զարգացման վերաբերյալ բավականին բարդ իրավիճակ, էլ գումարած դրան Արցախի խնդիրը, որտեղ այս հարց այնքան չարչարվեց, որ հայ հասարակության մեջ, այսպես ասեմ, հայրենադավների, երբեմն դրանց մեջ նաև սողունների մի հատված կա, որը ժողովրդի գիտակցության մեջ անընդհատ 30 տարվա ընթացքում ներդրեց կամ փորձեց ներդնել Արցախը Ադրբեջանի կազմերա դարձնելու հաղթական ժողովրդին պարտված կեցվածք պարտադրելու տեսակետ, իսկ հիմա այդ ուրեմն ինչ ասեմ, աբսուրդ թեզիսը վերածվում է Արցախի հարցի շուրջ, իբրև թե անընդհատ առաջացող նոր խնդիրներով, իբրև թե
ուրեմն նրա չլուծվածության թեզիսի ամրագրումը միշտ էր, հետո մենք երևի ուրիշ անգամներ կանդրադառնանք, թրուցիկ դրա վերաբերյալ ասեմ, որ հայրենագից եւ բարեկամ Արցախի հարցը լուծված է ամբողջապես, լուծված է մեկ ընդմիշտ, եւ Արցախը պետականություն է կերտել։ Խոսքը ինչ որ էս ընդանում միջազգային խաղերի մեջ, այդ պետականության միջազգային ճանաչման մասին է խոսքը, ոչ թե լուծված է թե չէ այդ հարցը, դու ինքդ լուծել ես, նրա անկախությունը պաշտպանել ես ավրելյան պատերազմի ընթացքում, եւ ես կարծում եմ չես հանձնվելու։ Ուրեմն այդ պարտավորական տրամադրություններ տարածողներին, որոնց դուք շատերին դեմքով ճանաչում եք, այսպես կարող ենք ասել, դա Լևոն Տեր-Պետրոսյանի հավաքական թիմն է, կամ կարող եք նույնիսկ քաղաքական թայֆան է, որը անընդհատ ազգային ինքնագիտակցության շերտերում այդ պարտավորական տրամադրությունն է սերմանում, ապրիլյան պատերազմներին ձևակերպվեց մի լոզունգ. Հող հանձնողներին, հանձնել հողին և ուրեմն շպրտել Քուրարաքսյան խառնարան Կասպիցովի ձկների համար։ Այս հարցը լուծված է, բերեք այս հարցը շահարգումներ չի ենթարկենք, խոսքը գնա համասխան ինստիտուտների մասնագետների կողմից միջազգային ճանաչումը գլուխ բերելուն, որը ժամանակի մեջ կլինի լավ, չի լինի հերերներն անեծած, մենք առանց այդ էլ կարող ենք առանց դրա էլ լավ ապրել, ինչպես որ ապրում ենք, բայց միտիսող վերադարձնելու մասին, եթե խոսքը չի գնում առաջ շարժվելու մասին, չի կարող լինել։ Այս հարցը փակենք, հետո մենք մի հաղորդում կտանք։ Հիմա ես ամփոփեմ խոսքը, հետո ձեր հարցը եթե կլինի։ Ուրեմն ուզում եմ ասել, որ տեսեք, ներքին արտաքին քաղաքական իմաստով ձեր ասած մարտահրավերները բավականին լուրջ են, բավականին բարդ են, բայց դա չի նշանակում, որ անլուծելի են, կամ մեզ համար դա կապիտուլացիայի առիթ կարող է լինել։ Իհարկե մենք այստեղ տեսնում ենք մրցակցություն, ուրեմն Ռուսաստանի կողմից, ուրեմն այսպես ասեմ, կրակը թեժ պահելու, այսինքն իր ազդեցությունը Հայաստանի վրա շատ ավելի պահելու, նաև կարծես թե չկամությամբ հավասար երկխոսություն գնալու այդ քաղաքական ուղեկից, նաև բարյացակամություն արևմուտքի կողմից, մասնավորապես Թավշյա հեղափոխությունից հետո, սա պարզեցես չէ, որ պետականության շուրջ ստեղծում է մարտահրավերներ հսկայական մի խնդիրների փունջ, այստեղ թուրքական գործոնք երկարացնեմ էլի, որտեղ թուրքը մնացել այնպիսին ինչպիսին գա, Ադրբեջանի թուրքը մնում է այնպիսին ինչպիսին գա, եւ այսպես, եւ Ռուսաստան այնպիսի խարդավանքներով ինչպիսին եղել է, չնայած վերջին շրջանում, եթե նկատել եք, ուրեմն կարծես թե ուզում են առաջ քայլ անել, բայց շատ խանդով են վերաբերվում վարչապետի կողմից հավասար փոխհարաբերություններ ստեղծելու ձգտման դեմ, այստեղ նաև գազի վերաբերյալ մանիպուլացիաները, թանկացման եւ նաև 5-րդ Չարասյան վայրահաճությունը, թե ինչու եք տեսնում եք Սերժ Սարգսյանի ժամանակ, ասում էիք էժանացնի, դե դուք էժանացրեք, սա տեսնում եք միջազգային, հա, ներքին եւ արտաքին այսպես մարտահրավերները զուգորդված գործում են Հայաստանի պետականության դեմ, որոնք դրանք նրանք, ովքեր որ իշխանությունից ձեր գերեն։ Հիմա սա մի համակումբ է, երկրորդ անշշտ սրանց մեջ դա չի դրանք չեն գլխավորը, երկրի ներքին քաղաքական, տնտեսական, սոցիալական զարգացման մարտահրավերներն են։ Հիմա սրանք տեսնում եք, զուգորդվում են արտաքին եւ ներքին պրոբլեմներ, եւ այդ արտաքին ներքին պրոբլեմները ծնում են նոր ուրեմն իրողություն, բայց նոր մարտահրավերներով, խնդրեմ բանեք ասեմ։ Նոր քաղաքական ուժի իշխանությունը ունի համապատասխան հմտություններ լուծելու ձեր նշած խնդիրները, մարտահրավերները։ Ուրեմն կարծում եմ, որ ռեսուրս ունի, հմտություն ոչ։ Հմտությունը ինքը ձեռքբերովի է, եւ դա այն չի, որ հնարավոր չի, էլի, որովհետեւ նոր քաղաքական ուժը պետք է իր գիտակցության մեջ ներդնի մի բան, որ առաջին հանրապետության ստեղծողները ևս շատ ջահել էին, իջին տարիք էր, ով ուզում է թողնայի, բանակ, ղեկավարություն, Քաջազդունի, Օհանջանյան և առանձնապես տարիքով մեծ չէին, պարտադիր չէ խռոցով էլ է, երրորդ հանրապետության վերջի շրջանի գեներալներ լինեն էլ է, որոնք տեսնում եք ինչ գեներալներ էին, այսինքն այդ աշխատանքի հմտությունը ձեռքբերովի է, բայց իրենց պետք է խորհուրդ տրվի, որ շատ ավել լուրջ վերաբերվեն պետականաշինությանը և շատ կարդան, ժամանակակից պայմանական իհարկե կարդալը,
ժամանակակից պետություն ստեղծելու, եւ այդ իմաստով կարծում եմ, որ բոլոր դեպքերում ռեսուրս առկա է, որտեղ կա հեղափոխության ղեկավարը, հա, որը վարչապետի ֆունկցիայով կարծես թե կարողանում է կոնսոլիդացնել, եւ կա կարևորը ժողովրդի բացարձակ մեծամասնության աջակցությունը, ուրեմն սրանք խնդիրներ բաներել ռեսուրսեն, որոնք պետականաշինության հարցում պրոբլեմներ լուծելու առիթ են դառնում, էլի։ Այնպես որ այստեղ կա նաև այդ երկրորդ մասը, ջահելն եւ այն եւ այլն։ Ես այսպիսի բարփոր չունեմ, ես այսպիսի բան եմ ասել անցած տարի, որտեղ մենք հաղորդաշարը վերականգնեցինք, այս հաղորդաշարը տարիներով վարում ենք, հետեւյալը։ Ես նորից հարցնում եմ, այդ տարիների մի երկու ամիս առաջ եղած հարցադրում է, որն է լավ, փորձված, կոռումպացված, անբարոյականացած եւ խռոցող ապրող մասնագետը, խռոցի տակ շատ-շատ բացասական բաներ, թե անփորձ երիտասարդը, եթե ունի ազգային իդեալ եւ նվիրում, նրանց իդեալը կողոպտելն էր երկիրը, հայրենիքը, եւ հիմա ժողովրդի մեջ տարածված բան էլ կա, չէ՞, որ սրանք դիտավորյալ պետականությունը թուլացնում էին, որպեսզի այդ պետականությունից իրենց լափաբաժինը ստանալու հանդերձ միաժամանակ երկիրը հանձնել Ռուսաստանը, այսպես ասած, էքստերիտորիալ կառավարման, ու սա ասվում է, հիմա դա պնդել չպնդել այնքան էլ հարց չի։ Ուրեմն սա է լավ, թե անփորձներ անշուշտ որոնք կրթված են եւ այլն, դա նշանակում է, որ սրանք պետք է աշխատեն, որպեսզի այդ կրթական մակարդակը, չգիտեմ, փորձի մակարդակը ձեռբերում են, դրանք բոլոր գիտեք, որ ձեռբերովի են, ինչ որ ձեռբերովի է, մարդու ձեռքն է, ինչ որ տաղանն է, դա Աստծո կողմից դրվածն է, ուրեմն եթե դրանք զուգորդեն, գործը կգնա, եւ կարծում եմ, որ ուրեմն առաջ կգնա պետականաշինության հարցը, բանան հետեւյալը կա, որ ճիշտ է, նայում ենք, ուրեմն երիտասարդ միջին տարիք է, բայց հեղափոխությունը հիմնականում իրենք են արել, չէ՞, առաջի գծում ասենք, ուրեմն բայց պետք է ցանկանալ, որ այն նախանձախ ընտրության մեջ, որ արեցին հեղափոխությունը, քաղաքական համակարգի ճեղքը տվեցին, Սերժ Սարգսյանը ռեժիմը տապալեցին, նաև գեներալների, այդ գորիլաների, լատինական Ամերիկայում նման գեներալներին գորիլաներ են անվանում, դրանց վերջը նաև տվեցին հավաքականորեն, բայց ավելի լրջությամբ պետք է պետականաշինությամբ զբաղվեն, որը շատ ավելի դժվար է, ես մեկը պետք է ասեմ, դա այնպես չի, որ այնպեսի արագությամբ, հեշտությամբ ճակերտներում է, ինչպես եղավ հեղափոխությունը, պետականաշինությունը այդ արագությամբ, հեշտությամբ գնալու է, չէ, այստեղ հանդիպելու են գիտելիքի պակասին, փորձի պակասին, համաշխարհային պրակտիկայի վատ իմացության, ուծե եւ լավ, բայց չեմ տեսնում, որ լավ գիտեն, եւ միաժամանակ 5-րդ Չարասյան կամ խորքային պետության դիպ սթեյթ, ուրեմն կատաղի դիմադրության, ինչ որ մենք տեսնում ենք, ունես որ այստեղ քննությունները բարթանում են, բայց նորից ասենք, որ արտաքինի նման ճիշտ է բարթանում են, բայց անլուծելի չեն, բայց կա ուրեմն շատ հետաքրքիր մի տիված, բայց արժանապատիվ աշխատանք է հայրենակերտում պետականաշինություն, ինչքանով կանեն, կանեն, չեն անի, ուրեմն իրենց համար էլ նույն ճանապարհը կլինի, ինչ որ Սերժ Սարգսյանի եւ հանրապետականի, չնայած ես դա չեմ ենթադրում այդպես կլինի, բայց այստեղ պարզ է, էլի, այստեղ նաեւ քանի որ մենք համաշխարհային փորձից խոսենք, հետեւյալ պետք է հիշեցնենք, ֆրանսիացիները 4 անգամ, 5 անգամ հեղափոխություն են արել, արել են, դուք գիտեք, չէ, դա բուհական դասընթացներից անգամ գիտեք, որ արեցին, ստացվեց, հետո չստացվեց, շպրտեցին, ովքեր որ չարեցին, հետո նորից արեցին, չարեցին, ովքեր խանգարտեցին, շպրտեցին, բայց 59 թվականից, որ Ֆրանսիան, չէ, 5-րդ հանրապետությունը առողջ փառոք ապրում է եւ բարգավաճում, այսօր էլ դե այդ տեղին ժիլետավորները, չէ, որ ասում են, նորից խնդիր կա, նորից փողոց են դուրս եկել, այնպես որ այստեղ շատ հատվել պետք չի, պարզապես մեր ցանկությունն այն է, որ այդ խոտորումները չլնեն կամ չլնեն այնքանով, որքանով, որովհետև շատ ավելի լավ է վերջը մենք պետականաշինության հարցերով զբաղվենք հանգիստ, ուրեմն ամեն մեկը իր տեղում, օգնելով իրար, նաև քննադատելով շատ դաժան, բայց այդ քննադատությունը չվերածվի հակապետական ուժի, իրենք էլ քննադատության հանդեպ լինեն շատ, ուրեմն հանդուրժող, տգիտություն չհանդես բերեն,
Եվ իմանան, որ եթե իշխանություն ես, այդ հայրենիքն ու պետություն ավելի մի կոնը չի, եվ եթե իշխանություն և ուրեմն իշխանության կարող ես, պատասխանատվություն դե պարզապես շատ-շատ, ուտեղ տվյալ պարագայում նավի ղեկը քեզ է հանձնված, եթե չէ, դասական ձևեր կպրնեն, կշպրտեն ուրեմն ղեկից դուրս, ինչպես Նիկոլ Փաշինյան իրա համախոհներով կամ ժողովրդով վերցրեց Սերժ Սարգսյանին և շպրտեց ուրեմն նավից դուրս, բայց հետաքրքիրն է, որ իրեն շպրտեցին նավից դուրս, բայց ուրեմն դատական գործընթացի մեջ հայտնվեց Ռոբերտ Քոչարյանը. Սա հեղափոխության պարադոքսներից մեկն է, բայց կարծում եմ ժամանակին այդ հարցերը կլուծենան, ես որ նորից կգնենք, ամփոփենք մարտահրավերները, ուրեմն լուրջ են, իրականում լուրջ են, որտեղ մենք ռեսուրսի սպառման խնդիր ունենք, այդ առնվազն ժողովրդագրական իմաստով, ուրեմն, և այդ նաև նյութական ռեսուրսի, որտեղ ինպես են կողոպտել, ուրեմն, մկի նման ամբարի, ուրեմն, ամբողջ ցեորենը կերել են կամ փչացրել են, հետևաբար պետք է ավել լուրջ լինել, որպեսզի այդ խնդիրները լուծվի, որտեղ այստեղ մի բան զգուշացնեմ. Համաշխարհային քաղաքական պրակտիկայում խոշոր խաղացողների կողմից, խոշոր տերությունները և մոնոպոլիաները նկատում եմ, կամ մի վատթարագույն պրակտիկա, որ իրենց համար չի, բայց մեզ համար կարող է լինել, Հայաստանը կարող է դիտվել չկայացող պետություն, բանկրոտ պետություն, եթե դա եղավ, այդ դա շատ լավ կլինի, որ սա ինչի եմ ասում, որտեղ ռեսուրսը սպառված է գրեթե, այսինքն այնտեղն է, որ նահանջելու տեղ այլևս չկա, հետևաբար սա պարտավորեցնող պտտվում է երիտասարդներին, կամ երիտասարդ ասած էլ շատ հարաբերական էլ է, մտածողությամբ երիտասարդներին, որոնք կարող են ամպլիտուդայով լինեն 120-ից 20 տարեկան և այլն, այս երիտասարդ սերունդը մտածողությամբ պետք է հայրենակերպումը տանի, պետականաշինությունը տանի խաղաղ և լավ ափեր, ինչպես ասեմ, հա՞։ Մենք կարող ենք ասել, որ 2019-ը շատ ավելի կարևոր տարի պետք է լինի Հայաստանի համար, քան 2018-ն էր հենց պետականաշինության կառուցման առումով։ Այո, տեսնեության ճիշտ է ձևակերպումը, գիտեք ինչի, որտեվ 18 թվականի ուրեմն ձեռքբերումները պետք է ռեալիզացվեն հիմք դրվելու իմաստով 19 թվին կամ չլինեն, եթե մենք էստեղ տաբալվեցինք, իմաստը կորցնում է հեղափոխության, և քաղաքական արդյունքը չի վերազվում, քաղաքական, տնտեսական, սոցիալական, մշակութային կապիտալի, այս իմաստով 19-ի ճակատագրական է, չէ, այսինքն մենք կարողանանք իրացնելը սկսել այն դրամագլխի, որ ձեռք ենք բերել համազգային ջանքերով, և այն դրամար ձեր ասած այո, 19 թվական, և ես կարող եմ ասել հետևյալը, իմ ուրեմն աշխատանքի վերլուծությունների պարագայով, որ եթե մենք դա լրջորեն անենք, մենք ըստեղության 4-րդ հանրապետության հիմքերն ենք տնում, 3-րդ հանրապետությունը, ժողովրդ խոսքով ասած, վարի գնացած բան է, իր գեներալներով, իր նախագաներով, տեսեք, այդ գերտաստաններով, կողոպտիչներով, այդ ինչ-որ տեսնում ենք, էլ նույնիսկ անուն ասել, խայտառակություն է, չէ, հիմա էլ այդ դատական տանել հետ բերել այդ տարբերակով, աղջկա այդ տարբերակով դատական գործընթացներ և այլն, ինչ-որ տեսնում ենք, ես բոլորը խճողված այն իրականությունն է, որը 3-րդ հանրապետությունն է, հիմա այդ 19 թվականը պետք է սահմանազատի և 4-րդ հանրապետությունը պիտի շարժվի առաջ, հիմքը պետք է հիմնարկեքը պետք է լինի, բայց այստեղ մի քանի խնդիր առանձնացնեմ, եթե համաձայնեք, որոնք պետք է առաջին հերթին լուծվեն, առաջինը, գիտությունը պետք է վերագործարկվի, հետևաբար ազգային ժողովի առաջի խնդիրներից մեկը, պետք է լինի բյուջեի թույլ տված աղետալի սխալը վերականգնել, գիտությունը պետք է ֆինանսավորվի ազգային համախառն արդյունքի որոշակի տոկոսով, և դա պետք է ունենա շատ ավելի բարձր տոկոս, քան ուրեմն մեզ մոտ, ոչնչացման ըստեղության գիտությունից խոսում ենք, բայց ֆինանսավորման այդ պարագան ազգային համախառն արդյունքի հետ զրոյական է գրեթե, սա դեմագոգիա է վերածում, ուրեմն գիտության մասին խոսակցությունները իշխանության կողմից, որտեղ գումարը չես տալիս, բայց վերականգնում ես, ուն չես վերականգնում. Ես դա կարող եմ ասել, այստեղ պետք է դպրոցական, նախադպրոցական կրթություն անմիջականորեն դիտել, բուհականի հետ համատեղ,
Եվ եթե կասկածողներ կան, ես խորհուրդ եմ տալիս Թայվանի պետական բյուջեն և հատկացումների չափը տեսնել, թե ինչպես նրանք պոգվելը սկսեցին ստարտային վիճակում։ Եմ սա մեկ, երկրորդը։ Ուրեմն, այստեղ կա ամեն մի պատրանք պետք է, կարծում եմ, չորրորդ հանրապետության շրջանում ընդհանրապես կողքի դնել էլի, ինչ իմաստով։ Ուրեմն, պետք է գիտակցի, որ Հայաստանի ռեսուրսը սեփական հումքի մեջ է։ Ցանկացած երկրին այդպիսին, բայց մեր այս կիսա պատերազմ, կիսա խաղաղություն, այս վիճակը, եթե նկատի ունենանք, և հայրենատարծության չկայացող խնդիրը լուծելու տեսակետը, եթե նկատի ունենանք, ինչպես նաև, որ ասում են կապիտալ ներդրումների առաջին ոչ նկատելի շերտը նաև այդ համահայկական հիմնադրամի չէ, նվազող նվիրատվություն, ես բոլորը, եթե նկատի ունենանք, պետք է ամեն հայ գիտակից, նույնիսկ անգիտակից, ավելին ասեմ, մի տարունակ տերմին օգտագործ, նաև հակագիտակից քաղաքացի, որը տարիքի որոշակի շրջանում է, պիտի հասկանա, Հայաստանն առանց արդյունաբերության ապագա չունի, բացառված է, բացառված է ընդհանրապես, ոչ տուրիզմը, չեմ ասում չլինեն, ոչ նանոտեխնոլոգիաներ, ոչ արդիական տեխնոլոգիաներ, եւ այլն չեն կարող հարցը լուծել, եւ որպես ուզում եմ հետեւյալ ասեմ, նաեւ այդ ֆուտուրոլոգական ֆետիշները, որոնք ժամանակ են կապվել են դիտատեխնիկան հեղափոխության հետ, հիմա կապվում են նանոտեխնոլոգիաների հետ, պետք է գիտակցությունից դուրս բերել եւ իրատես լինել, որն է դա։ Հայաստանը կարող է զարգանալ բացառապես, եթե ուզում ենք, որ արժանապատիվ երկիր լինի, եւ մենք վերջնական չչքանանք մեր իրեն աշխարհես հատվածից, ուրեմն պետք է արդյունաբերություն վերականգնի, գիտությունն ասեցին, գիտությունը դրա համար առաջ տեղ դրեցի, այնտեղ ֆունդամենտալ, կիրառական, ինժեներական եւ այլն, հետո մենք այդ հաղորդումներ կանենք դրանց վերաբերել, ուրեմն սեփական հումքի վրա, ասել եմ, մի տարի է կրկնում եմ, ընդրարշավի շրջանում էլ գիշերցերեք կրկնեցի, ուրիշ մասի ուղեղի ծալքերին հասել է, բայց վերջի ծալքերին չի ասել, որտեվ ես 30 տարին այդ ծալքերը շատ են փոշիացրել, փոշոտացրել, կարծրացրել մի խոսքով։ Մենք պետք ունենանք արդյունաբերություն, որը սեփական հումքի վրա կլինի, իսկ մեր սեփական հումքը առաջին հերթին քարն է, որը ոչ մետաղական հանքանյութերի մեջ առաջին տեղն է գրավում։ Ընդ որում իմ ասածը չի նշանակում, որ ասենք ուրիշ բան չլինի, սա լոկոմոտիվ, քարի արդյունաբերությունը համապատասխան արդյունաբերական ձեռնարկություններով, որոնք Հայաստանում կան, ամենագլխավորը ուրեմն Քարակերտի Քարաձուլարանում կա, Քարաձուլարանում է Բաղրամյան նախկին շրջանում, Արմավենի մարզն է, սրանք պետք է վերագործարվեն, եւ պետությունն այստեղ բիզնես պլանի մասին չպետք է խոսի, ինչ այսինքն սա պետք է լինի ստրատեգական տեղաշարժ, իհարկե բիզնես պլան պետք է լինի գործարկման տեխնիկական հարցը լուծելու համար, ոչ թե տայլինի կամ չլինի, եւ հայկական ազգային կապիտալով վերականգնվող տնտեսություն պետք է լինի։ Ես ձեզ հավատացնում եմ, քարի արդյունաբերություն պայմանական է, մի քիչ խոսքը, ուրեմն վերականգնումը կամ առաջնահերթ դիտելը մեզ կշպրտի լավ իմաստով, ուրեմն դեպի ապակա, ապակա։ Կարող եմ ինժեներներ թող, հրավիրեք ինժեներներ եւ այլն թող, տեխնիկական մասնակիցներ ձեզ բացատրեն, թե դա շատ ինչքանով շահավետ է, արդյունավետ է, այո, արդյունավետ է, եւ դա ուրեմն թույլ կտա արդյունաբերության հետ միասին ամբողջ մեքենաշինություն վերականգնել, գիտությանը հիմքեր տալ, դա կարող է նաեւ հիմք տալ դպրոցի վերականգնման, մշակույթի վերականգնման, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ուրեմն սա պարտադիր է, ես համոզված եմ, որ այդպես լինելու է, բայց դա ինչքան շուտ, այնքան լավ, ռեսուրսը չպիտի խնայել, նույնիսկ ազատ աշխատ, ազատ բան ասենք, հա, էժան աշխատուժը, հիշենք հռոմեացիներին, երբ որ չէ, հիշում եք, չէ, երկրի ճգնաժամ էր ունենում, ուրեմն ժողովուրդը որպեսի պարապ մնա եւ աշխատելու ունակություն չկորցնի, ճանապարհներ են սարքում։ Գերմանիան, երբ Հիտլեր եկավ իշխանության, այստեղ հիմա ողորմելիներ, չասեմ ֆաշիստների օրինակն եք բերում, այո, լավ եմ անում, ինչ արդյունավետ այդ օրինակն եմ բերելու եմ, ուրեմն ձեզ ասեմ, որտեղ այսպես տխմար-տխմար կպնում են բարերից առած հասկանալու, ինչ որ որոշակի շերտ կա էլ է, սկսում են,
Ուրեմն նա Գերմանիային երբ նախապատրաստեց թռիչքի, հիմա իրենց հասկացած, որ մեզ դուր է գալիս, թե այլ հարց է, առաջին նախաձեռնը ճանապարհների շինարարությանը, սլակ, մինչև հիմա Գերմանիայի բաները որ կան, այդ աշխարհներ նայում է, այդ ճանապարհներ այդ շրջանում են եւ արդյունաբերության վերականգնումից այսպես գնաց, ես էլ ասում եմ, որ սա տեսեք քարի արդյունաբերությունն է։ Հասկանում եք, այսինքն իմ ասած նաեւ համաշխարհային պրակտիկա ունի, եւ ինչն է, աժատեշ սկզբից շատ էժան աշխատուժ, բնական է շատ դժվար, բայց այդ կապիտալի շրջապտույտը գիտեք, որ արագացված տեմպերով կբերի աշխատավարձի պաշտպանման, գործազրկության ավարտի եւ այլն։ Եթե մենք այդ արդյունաբերությունը չունենանք, ես ձեզ հայտարարում եմ, թող տնտեսագետներն ինձ ցերքեն, ինժիներները, մենք գործազրկության արդյունաբերություն չենք ունենալու, բոլորը բնեկ է, ոչ հյուրանոցներով, ոչ մի բանով չի լինելու, ես նորից հյուրանոցի դեմը չեմ, պարզ է, չէ, եւ այստեղ Գերմանիայի փորձը ասեմ, էլի շատ հետաքրքիր փորձ ունի Գերմանիան Հիտլերից հետո, երբ բառացիորեն Գերմանիան ոչնչացված էր, ծնգերբերված եւ այլն, Ադենաուերն իր խմբով որոնում էր Գերմանիայի զարգացման հնարավորությունը, որն էր, ինչ արեց, ուրեմն ստեղծեց ԿԴՄ-ն, այն Մերկելի կուսակցությունը, հիմա որ կա քրիստոնյա դեմոկրատական միությունը, իրենց արժեքային համակարգի մեջ բողոքականության եւ ուրեմն լատինականության, ուրեմն այդ տրանս բանով աշխարհայացքին ընկալման շրջանակներում եւ ցույց տվեց աղբյուր, ինչպես կարելի է տնտեսապես զարգանալ, ասելով, որ Գերմանիան չունի շատ բաներ, հարուստ չի քանքաղում կային աղբյուրներով, բայց ունի ածուխ, ռուրի ավազան, չէ՞, իմանաք, եւ այլ, եւ սկսեցին ռուրի ավազան, որն էլ հետո վերածնեցին մետա բանի, չէ՞, ֆրանսիական համատեղ կորպորացիայի առաջացումը, որն էլ ծնեց այս եվրոպական միությունը, այն Գերմանիան էլ, որը գետնված էր սովետական միության կողմից ճախճախված եւ արեմուտք, այսօր Ռուսաստանին կերագրում ամեն մի արտադրանքով, հիմա թող գնան հաշվենով է հաղթել, պատերազմ գերմանացիները հեռանկարեն էր, թե ռուսները որ սովետական միլիոնավոր ժողովրդների Հիտլերի տանկերի տակ էին մտցնում, այսինքն ես էլ փորձ է էլի, մենք նրանք ունեին ածուխ, մենք ունենք քար, ես առաջարկում եմ փորձը կիրառել եւ մեր քարը դիտել գլխավոր է, հետո մնացածը կստացվի։ Իհարկե այստեղ մի հարց կա, որ ես չեմ նկատում իշխանության կողմից, գուցե չեմ հասկանում, կամ իրենք գուցե լավ չեն բացադրում, բայց ես ենթադրում եմ առանձնապես շատ են դրանով չեն զբաղվել ու չգիտեն։ Հայեցակարգը որն է, երկիրը վերաշինվելու է, որ կոնցեպցիայով, լիբերալ կոնցեպցիայով, հա, ազատական, թե պահպանողական կոնցեպցիա, սրանք արմատապես գրեթե տարբեր բաներ են, թվում է մասնագետի համար, ոչ մասնագետի համար ոչինչ չնշանակող բաներ եմ ասում, բայց ստրատեգիական ընտրության ես արմատական հարցերի մասին եմ, պահպանողականությունն է լինելու, սոցիալական շուկան է լինելու, թե վայրի այն այլանդակ շուկան, որի մեջ 30 տարի հաջորդին, ինչպես են Դանթեի դժոխքի մեջ, ուրեմն այս ժողովրդի կյանքը ուտում են, որն է լինելու անվերահսկելի, առանց այսպես աշխատանքային օրենսգրքի գործատրման եւ այլն, այս բոլոր ընտրության հարցեր են, եւ ես կարծում եմ, որ եթե տնտեսական եւ այլ հարցերը լինելու են այս կամ այն կերպ տեսանելի կամ անտես, բայց մեզ պարտադիր է, որ ունենանք քաղաքական կառավարողական տարբեր հայացքների բախում, դաժան բախում, վերլուծություն, քննություն եւ այլ ընտրության համար, եւ այսպես պարզ է, որ այստեղ նաեւ մշակույթի վերականգնման հարց մեկ չպետք է մոռանանք, որ մենք ապրում ենք ինչի համար, օրինակ ես ամեն մի այ կարող եմ հիմա հարցնեմ, որ ապրում ես որի չանես, այսինքն նպատակը ի՞նչ է, կարող եք ասել, ամեն մի ժողովուրդ դրա պատասխանն ունի, չգիտեմ ով ինչ կասի, բայց հայ ժողովրդի համար միանշանակ ունենալ դասական մշակույթ, եթե մենք մշակույթի ժողովուրդ ենք, այդ մշակույթը չի վերագործարկվելու, բարձր թռիչներ չի ունենալու, իմաստ ի՞նչն է ապրելու, որ ի՞նչ արեք, որ սրաները համար կանաչի ծախեք աշխարհի տարբեր քաղաքներ եւ այլն, սա մեր համազգային խնդիրն է, մշակույթի վերականգնումը, եւ տեսեք, չէ, մշակույթի մեր գործիչները ոչ միայն երկրի ներսում, աշխարհի բեմերն են զարդարում, մեր նաեւ փիլիսոփաներ, ասեմ, քաղաքագետներ, աշխարհի զինվորականներ, աշխարհի տարբեր բանակներ,
քաղաքական երկնակամարների զարգատարում են ուժ են դալիս, բայց Հայաստանում այս վիճակ շարունակում է։ Ուզում եմ ասել, որ այսպիսի խնդիրներ են եւ դա շատ կարեւոր է, որ դրանք պիտի լուծվեն։ Պարոն Շինինյան, կարծես թե իշխանությունը տնտեսության առաջնային ճյուղ սահմանել է բարձր տեխնոլոգիաների ճյուղը եւ ոչ թե արդյունաբերությունը, այս առումով ինչ կասեք։ Ուրեմն ասեմ, որ ես ասեցի, գիտեք, իհարկե դրա դեմ ոչ մեկը չի կարող լինել, բայց այստեղ մի հարց կա։ Ուրեմն բարձր տեխնոլոգիաներ, նրանց գլխամասային ձեռնարկությունները որտեղ են լինելու, Հայաստանում թե Հայաստանից դուրս։ Բարձր է, չէ՞ որ դրանք Հայաստանում չեն կարող լինել, դեստեղ կարող են մասնաճյուղեր լինել եւ այլն, ֆինանսավորում այս կամ այն ֆինանսական հոսքեր կվերահսկվեն նրանց կողմից եւ այլն, չէ՞։ Ուրեմն այդ հրաշքը, ուրեմն ասեցի, հերթական ֆետիշներից մեկն է, այդպես էլ նաեւ ասենք 80 թվականներին, 1000-ներ, եթե դուք մտնեիք Փիլիսոփայության ակադեմիայի ինստիտուտ, այնտեղ ամեն մեկը գիտատեխնիկան հեղափոխության մասին գիրք էր գրում։ Սովետը մեռա, ոչ գիտատեխնիկան հեղափոխությունը կա, ոչ էլ գրքերն են մնացել, հեղինակներն են, ամբողջ մոլոր ման են գալիս, դες տարիներ ինչի անցկա։ Հանկարծ դրա ֆետիշի չվերազի, բայց այ եթե այդ նա այդ տեխնոլոգիաների մասին է խոսք, ուրեմն քարի եւ արդյունաբերության հետ համակցվի ինքնին դա չի կարող լինել։ Իմ ասած, ուրեմն արմատական տարբերություն ունի, այո, դա պետք է լինի, բայց արդյունաբերության սեփական հումքի բազայի վրա այդ վերակառուցող, ինչի համար դա մերն է, շրջափակված կամ ոչ, ոչ մեկ մեր ձեռքի չի կարող վերցնել, դա ամբողջ արդյունաբերություն ու տնտեսություն կվերականգնի, նրանք չեն կարող, դա բացառված է։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասել, այ դա պիտի ուղղորդվի, ուղղորդվի քարի արդյունաբերություն, ես ասենք էլի դեպի քարի մոլիբդեն, բղինց եւ ինչ որ մենք ունենք, իսկ այդ իմաստով դուք գիտեք, աշխարհը չէ, ամենահարուստ երկրներից մեկը Հայաստանն է, մարդու շնչի ընկնող եկամտի իմաստով ոչ թե շատ կա, այնպես որ դա պիտի զուգորդվի։ Իշխանություն հստակ պետք է հայտարարի, որ իր գերական նպատակը այ ոչ մետաղական արդյունաբերության վերամշակման, ամբողջական ցիկլի իմաստով վերամշակման եւ նրա տեխնոլոգիական կիրառության մեջ։ Այն դեպքում եք իմանաք, թե որ տեխնոլոգիան ինչպես պիտի կիրառվի։ Դա պրոստ ինչպեսի ռեֆորմ պիտի ունենա եւ հնարավորապես համասկանալի բանի կարող է վերածվել։ Այնպես որ իմ առաջարկը արմատական է եւ Հայաստանի անվտանգության հարցերն է շոշափ, ասեմ հետևյալն է, գիտեք ինչի, եթե դուք այդ քարի արդյունաբերություն ասածը, հա, դա ինքը աշխարհում եզակի մոնոպոլ վիճակ է մեզ համար, դա նշանակում է, որ խոշոր տերություններ շահագրգիր կլինեն դրա ստացված արդյունքի համար այդ երկրին հավելյալ անվտանգության ռեսուրս տրամադրել, լավ պահեն այդ երկիրը, անվտանգ լինի, որ արդյունք ստանան։ Իսկ այդ տեխնոլոգիաների հարցը Հայաստանը չի գնում, Թայվանում կա ու կա, ինչ խնդիր կա, այսինքն երբ ես պարզը չի իմ ասած, այսինքն սա տալիս է մի բան, հետո շրջափակում է քոնն էլի, դու կշրջափակես ուրիշին, չես մատակարարի, որը քեզնից կախում ունի եւ այն ժամանակ բոլորովին այլ վիճակ կլինի, հետո այդպիսի արդյունաբերության վերականգնումը տասնյակ հազարավոր աշխատատեղեր կստեղծի, իսկ է մեկ ինտելեկտուալ սահմանափակ հնարավորություններ ունի, ուրեմն խնդիրը նաև տարիքային առումով, տարիքային առումով է, չէ՞, նույնիսկ այնպես, եւ այդ ինտելեկտուալը բոլորը չի, որ նանոտեխնոլոգիայի մեջ կարող են արդյունքի հասնել, արդյունք տալ, բայց իմ ասած արդյունաբերությունը կվերածնի նաեւ բանվոր դասակարգը, կրթությունով, ընդունակություններով ոչ շատ աչքի ընկնող, ուրեմն մի հատված, պարզ է, որը կարող է դառնալ բանվոր, բարձր որակավորում, բայց այդ բարձր որակավորումը բանվորը այնտեղ կարելի է թե գործ չունի, նաև կարծես հիմնական ինժեներական աշխատանք է դա կապված մի քիչ պայմանական, պատկերացնում եք իմ ասած ինչ է տալիս, սա ներկախ դեպան ես բոլորը կլնել այդ առաջ։ Հուսանք որ կլինի։ Դե պիտի ամենք։ Հա, իսկ իշխանության կողմից տեսնում եք այդ ցանկությունը։ Չէ, լավ է որ արդյունաբեր, այն իշխանությունը ընդհանրապես սպասի ቱրիզմից, որ իրենց համար տա հյուրանոցում շատ անգամ դրսում աղջիկների հետ եւ այլն ընկերություն անել, հավանաբար բան չեր հասկացում։ Հիմա արդյունաբերության մասին խոսակցությունը սկսվել է, դա շատ լավ է։
մենք կպարտադրենք, որ ժամանակին մեզ պետք է պատասխանեն, ինչու չէ, եւ այլն, այդ դեպքում կգտնվի լուծում, ես դրանում համոզված եմ։ Շնորհակալություն, պարոն Շիրինյան, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Քովադիս կամուրես գնում Հայաստան հաղորդաշարը, տաղավարում էր հաղորդման հեղինակ Խանկավարժական համալսարանի քաղաքագիտության ամբիոնի վարիչ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանը, ես Լաուրա Մամյանն եմ, կհանդիպենք հաջորդ անգամ, հաջողություն։